Մենք ներկայացնում ենք մենք ներկայացնում ենք հայկու խաղը, որի համար մենք պատրաստել ենք այս պլակատը։ Պլակատի վրա մենք նկարել ենք հայկուի նշանը, որով այդ խաղը լինում է, նկարել ենք ուղեղ, որը խորհրդանշում է այս խաղը, քանի որ այս խաղում պետք է դա մտածել իմանալ։ Կազմված է 3 փուլից, այդ փուլերի մասին մենք կխոսանք հետո, եւ նկարել ենք, մենք նկարել ենք մի քանի նկար, որոնք խորհրդանշում են փուլերի հերթականությունը։ Արագություն, տրամաբանություն, պայքար, գիտելիք, պարտության դառնություն, հաղթանակի Մուտիկը եթերում, հաջողել շոուն։ Բարձր, մենք սկսում ենք մեր խաղը, առաջի փուլի կանոններին ծանոթին արեք։ Առաջի փուլի համար նախատեսված է 9 թեմա։ Դասարանի յուրաքանչյուր շարք ընտրելով թեմա 25 վայրկյանի ընթացքում պետք է հարցնի պատասխանել հնարավորինս շատ հարցերի։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի դեպքում թիմը կվաստակի 51 հարց։ Քանի որ մենք հարցել ենք մինչև եզրափակիչ այս թիմերը, նրանք պետք է որոշեն իրենց անունը և թեմաները փակ են, ինչպես տեսնում եք, մենք պետք է ասենք, թե որ թեման է, որ համարի տակ գտնվում է, որ թեման։ Հիմա որոշում ենք ձեր անունները, որոշեցիք։ Մեդիում, դուք։ Նիկադո։ Նիկադո։ Ալեքսան, անուն որոշեք։ Մեդիում, Նիկադո։ Նիկադո, Արտի։ Բոլորի առաջարկի Ավագնեն, Արմինեն, Արմինեն խնդրում եմ բարձր ասա խաղում որ թեմայով։ Հա, ձեր ավագների։ Առաջ նախ Նախ ընտրեք ձեր ավագների։ Նախ իմանանք, որ թիմն է առաջինը սկսելու։ Կտրվի մեկ հարց, որ թղթեր անեք, էլի ձեզ։ Ռեդես չէ։ Հիմա մենք ստացենք հարցը և դուք մոտավորապես թվերով պետք է տաք հարցի պատասխանը։ Ում թիվը ավելի մոտ եղավ, նա սկսում է խաղը։ Աշխարհում քանի երկիր կա։ Գրեք թվերով։ Չէ, գրեք։ 5 վայրկյան, 4, 3, 2, 1, 1, խնդրում եմ, 2 հատ ցույց տուր։ 231 դուք, 126 դուք, ձեր թիվը 203, 203։ Ուշադրություն, պատասխանը 228։ Առաջինը սկսի, դուք ինչ եք։ Ասում ինչ ա։ Չէ։ Խաղը սկսում է։ Առաջինը։ Չէ, առաջինը երկուսը։ Առաջինը սկսում է Միկադոն, չէ։ Մեդիումը շարունակում է Արտեմը, իսկ վերջում Միկադոն։ Արտեմի, Մեդիումի ավագ, բարձր ասող խաղը։ Դու 3 հոգի ես խաղում ձեր շարքի։ Լավ մտածեք։ Լավ։ Է, դուք է որոշեք, անը, դուք է որոշեք, որ միանգամից ասեք, չէ, հիմա միասին։ Հիմա որոշեք, որ ասենք, ասենք։ Առաջին։ Արագ գնա։ Լավ, Արմենի օրոմանտեզի դուղիկը։ Դուղիկ դուղիկ թեման։ Ինչ թեման է։ Մենք խաղում ենք Նշել հայկական երեք բոլոր նկարահանում են 1960-ից 1980 թվականները, ընկած ժամանակներում։ Եթե չգիտեմ, ասես Որ թվականին է դուրս գալու Աստղան 3-ը։ Որ թվականին է դուրս գալու Պարսկաց 7-ը։ Օկուլուս ֆիլմը ինչ ժանրի ֆիլմ է։ Ինչի հիման վրա է ստեղծվել Գուշակություն ֆիլմը։ Մի միլի տամ։ Всё, ոչ միլիավոր։ Դե թմի ովքեր է խաղում։ Ես Միլենան Մանյան։ Մենք ես երեքը։ Առաջ ես դրեք։ Հիմա ալա գորշել է Ո՞րն է գցում։ Ինչ իմանամ, ինչ չիմանամ, ես մաթեմատիկա։ Ժամանակը Ժամանակը գնաց։ Արամը գրում է կենգուրու բառը, օրեկան գրելով մեկ դար, նա սկսեց հինգշաբթի օրը, շաբաթը որ օրը նա կավարտի։ Մնաց Ախվաջյան։ Երկու հայ են, երկու հայր են, երկու որդի են, ընդամենը երեք հոգի, հնարավոր է թե ոչ։ Այո։ Քանի կատու է հարկավոր 18 րոպեում նկարում 50 միավոր։ Մենք երեք։ Ժամանակը Ինչ իմամ մինչև չիմանամ ֆուտբոլ։ Ժամանակը Ժամանակը գնաց։ Ով է համարում ֆուտբոլի ականջ։ Մեսսի, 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 Մեսսի։ Ով է շատ է ստացել։ Մեսսի, Մեսսի, Մեսսի։ Մեսսի։ Որտեղ անցկացվել 2010 թվականի աշխարհի առաջնություն։ Էստեղ Ինչ մի հատ է կասես հարցը։ Դե դու չես կարող ասել։ Ով է փոխարինել Վարդան Մինասյանին Հայաստանի ազգային հավաքականում։ Պատասխանը եղել։ Պատասխանը եղել։ Ամենը միավոր դուրս է գալիս։ Մինուս 50 IQ։ 51։ Լիանան պատասխանեց մեկ ճիշտ հարցի, բայց քանի որ ուշումով էր, նրանք ոչ մի միավոր չեն։ 0, 0 մինուս 50։ Մինուս 50 է, Հա, չենք։ Վերադառնում ենք մեր թիմին, Ավակով է խաղում, Անա։ 1 7 1 7 3 բաղմոտ։ Այո, եվս 5։ Խաղում ես պատմություն։ Ժամանակը գնաց։ Ժամանակը գնաց։ Որ թվականն է կնքվել նվաստակե պայմանագիրը։ Սխալը 484։ Երբ է Հայաստանում ընդունել քրիստոնեությունը։ Ճիշտ է։ Երբ են ստեղծվել գրքերի գյուտը։ Եվ ով։ 455 Մեսրոպ Մաշտոցը։ 405 Մեսրոպ Մաշտոց, սխալ է։ Երբ է ծնվել Հովհաննես Թումանյանը։ 1869 թվականին։ Քանի տարի է գահակալել Տիգրան Մեծը։ Հարց, պատասխանը եղել։ Պատասխանը եղել։ Պատասխանը։ 25։ 55 տարի։ Չէ, չէ, դրո։ Լավ, 50 միավոր, ներում եմ։ Բա մեր ինչ։ Մեր ինչ։ 0 0։ Իրանք առանց 0 իրանք։ Իրանք։ 9, ֆիզիկա։ Միլենա։ Միլենա նահատակ։ Նյուտոնի երկրորդ օրենքի բանաձևը։ Նյուտոնի երրորդ օրենքի բանաձևը։ Իա։ Դա ինքը տենց բան։ Դեռ չկա։ Լավ։ Ինչն է հավասարում։ Կարեի ասեի։ Նախ կարեի ասեի։ Ես եմ Ահ, գիտեի համար։ Նյուտոնի առաջին։ Ինը ես եմ։ Ինը Ութ։ Խաղում է երաժշտություն։ Ժամանակը գնաց։ Ով է աշխարհում ամենաճանաչված ռեպերը։ Հա։ Ով է Գայանե բալետի հեղինակը։ Արտո Բաբաջանյան։ Սխալ է, Արամ Խաչատրյան։ Ով է Անուշ օպերայի հեղինակը։ Արամ, չէ, Արտո Բաբաջանյան։ Սխալ է, Արմեն Տիգրանյան։ Երևանում գտնվող օպերայի շենքը ում անունով է։ Ում անունով է։ Հաց։ Ալեքսանդր Սպենդիարյան։ Ավագ։ Խաղում է աշխարհագրություն։ Ժամանակը գնաց։ Ո՞րն է Չիլիի մայրաքաղաքը։ Երեքը աշխարհի ամենա Ֆրանսիա, Գերմանիա, Ոչ։ Ամերիկա, Ճապոնիա, Չինաստան։ Ո՞րն է աշխարհի ամենաերկար գետը։ Ճիշտ է։ Որքան է կազմում Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ճիշտ է, 29800 կիլոմետր քառակուսի։ Չէ, չէ, Խաղում է ինֆորմատիկա։ Ժամանակը գնաց։ Ո՞վ է։ Ո՞րն է ամենահաճը։ Ամենատարածված անտիվիրուսը։ Ամենաառաջին համակարգիչը շատ է։ Որ մի, հա, որ մի սենյակի չափ է, հա, էն պատի վրան որ են նամակ։ Էն որ աղավնիները բան էին անում, է։ Փոստային բան։ Դուխովա։ Բանը որ մնացել է կենսաբանությունը, մնացել է կենսաբանությունը, դա է կենսաբանությունները խաղում ավա։ Մանյա։ Մանյա։ Ժամանակը գնաց։ Քանի տոննա է կշռում կապույտ գետը։ 300։ Աշխարհում քանի սև գույնի առյուծ կա։ Աշխարհում ամենաարագաշարժ կենդանին։ Ո՞րն է աշխարհի ամենաթունավոր օձը։ Հայաստանը ո՞ր օձն է տարածված։ Պատասխանի Հայաստանում ամենատարածված օձը։ Յուզը։ Կարոյ, հրո ենք։ Կետը 100 տոննա է, 150, 170 տոննա։ Ընկեր Մնացականյան ասել 300 տոննա է։ Ո՞ր մենք ենք դայք բանի։ Google-ից։ Դա մի րոպե, դե ինչ պրոբլեմ է ողջ։ Դուք բարձի պատասխանեք մենակ։ Առաջին փուլի ավարտին հայտարարում եմ միավորները։ Մեջը 150 IQ։ Միկադո 0 IQ։ Ասիֆ 100 IQ։ Ազարում եմ երկրորդ խաղափուլի սկիզբը։ Երկրորդ խաղափուլի կանոնները կարդան արեք։ Երկրորդ փուլի համար նախատեսված է 10 հարց։ Յուրաքանչյուր հարցի համար կտա կտրվի 10 վայրկյան։ Պատասխանի իրավունք է ստանում այն շարքը, որն առաջինը թուղթը գցի ցած։ Ճիշտ պատասխանի դեպքում թիմը կվաստակի 100 միավոր։ Սխալի դեպքում զրկվում է մյուս հարկի իրավունքը։ Մյուս հարցի պատասխանել իրավունքը։ Հիմա այդ թղթերը ավագները խնդրում եմ վերցնել իրենց ձեռքերը։ Եթե Իրար հետ քննարկում եք, որ ասում։ Հարցը կտաք, քննարկեք բաց։ 10 վայրկյանը պրծնելուց հետո թուղթը գցել չկա։ Ես եմ թուղթը գցում։ 10 վայրկյանը ընթացքում։ 10 վայրկյանը պրծավ է լինել։ Դե հարց տվեք։ Դե հարց տվեք։ Որ ասեք դուք եք, ասեք գիտեք պատասխան։ Հա, եթե սխալ պատասխանեք, հարցը զրկում եք։ Դաժան։ Ժամանակը Չէ, անտերի, Անա, բոլորդ եք խաղում այս խաղը, ով առաջինը գցել, մի գրի, դու պիտի հարց լսես, ուրիշ շփոթես։ Որտեղ է կայացել առաջին օլիմպիական խաղերը։ Ով գիտի, առաջինը հիմա։ Մեր թուղթը չկար, որ շփոթենք։ Որտեղ խաղացու չի ասում։ Երկիր ասում։ Ճիշտ է։ Բայց մենք Հելե հետ եկեք։ Հետ եկեք, որ լսեն իմանան։ Որ բանն է պատկերված Հայաստանի Հանրապետության զինանշանի վրա։ Էրիկն է առաջին։ Այ տեսնում որ իմանամ։ Որն է բանակի ամենաբարձր կոչումը։ Մենք ենք շուտ շփոթում։ Ճիշտ է, Գեներալ Թիմոշյան։ Որ երկիրն է կոմունիստի ամենալավ արտադրողը։ Ճիշտ է։ Ինչքան եղավ վերջացնում։ Ով է գրել Հայաստանի Հանրապետության Ո, ո՞նց է դրա անունը։ Երկրորդը մենք ենք գցել։ Չէ, այ ախպեր, որ ինքը պատասխանում է, դու չեք կարող պատասխանել։ Ճիշտ է։ Այ Բայց մեսրոպ ասել։ Այ մոսը ասել։ Միլենա։ Մի Տեսեք, որ հարցը լսես ասելու ժամանակ։ Ով Ադամի կինը։ Եվա։ Եվա։ Դիանա տխտոկա, Դիանա տխտոկա։ Դիանա, Վանյա։ Շախմատի հայերեն անվանումը։ Ոյքու։ Իա, մեր ժամանակ մենք չենք կարող ասել։ Հոբո, բայց Աննա, իրանք են շուտ սկսել։ Ուշադիր երեխեք, Մինո։ Գնացեք, ում աճյունն է անցում օդականում։ Ես եմ ոնց որ մեծ Մարդիկ հաչում որտեղ։ Որ գույնն է տարածված աշխարհի գույների վրա։ Աշխարհի Կապուտն է։ Երկրորդ փուլի եզրափակիչ հարցը։ Ինչական ավտոմեքենա է Mercedes-Benz-ը։ Միավորները հայտարարում են երկու փուլի ավարտին։ Երկու փուլի ավարտին միավորները։ 350 միավոր մեդիում։ Հա, 200 միավոր Միկադո։ Եվ 500 Միկադո։ Երրորդ փուլի, ես հայտարարում եմ երրորդ փուլի սկիզբը, կանոն կարթեն արեք։ Երրորդ փուլի համար նախատեսված է 3 հարց, յուրաքանչյուրը 500 միավոր։ Ամեն հարցի համար նախատեսված է 50 վայրկյան։ Ժամանակը արձանագրելու պես միավորները սկսում են նվազել։ Ճիշտ պատասխանի դեպքում թիմը կվաստակի այնքան միավոր, որքան մնացել է։ Իսկ սխալի դեպքում հանվում է նույնքան միավոր։ Ինչքան մնացել է։ Ասենք, օրինակ, մնացել է 25 վայրկյան, ճիշտ պատասխանի դեպքում տալիս է 250 միավոր, սխալ պատասխանի դեպքում 250 միավոր։ Իսկ եթե մեր միավորները 200, 250 ոնց ես անում։ Օյո։ 500 միավոր են ավարտել։ Հա, թեքում է։ Սուսեք, հարցը լսենք։ Ուշադիր լսեք, էսի ամենավճռորոշ փուլն է։ Վճռորոշ։ Բրազիլիայի ֆուտբոլիստ 9 անգամ գրավեց սեփական դարպասը, ընկերները նրան ծննդյան օրը նվիրեցին մի իր։ Ինչ իր է դա։ Ուշադիր մտածեք։ 494։ Չէ, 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 25 վայրկյան։ Մտածեք գնդակ։ Ոսկե գնդակ։ Ջանչո, տենանք ձեր պատասխանները։ Ինչքան։ Ոսկե գնդակ։ Ոչ, կողմնացույց։ Արա դու եկի օրը Դե որ չգիտեի։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Երեք ժամանակը Ֆրանսիայում ով այրեցի կենդանի խաչված փայտին։ Իվան։ Մնաց մի հատ հարց։ Դուք մնացեք, ես ինձ հարցը, որ Մի հատ Այսի մտածելու հարց, էլի։ Հա, հա, Մի րոպե դուք եք, նստեք տեղները։ Մենք գնացեք, որ Դոմինիկացիներին արգելվում էր ազատային խաղը, բայց նրանք խորամանկության դիմեցին և մի հետաքրքիր խաղ ստեղծեցին, որը կոչվում է ժամանակ։ Всё, ճիշտ է։ Մեդիում 440 մի 100։ 450։ Ոնց 100, վայ 240 100։ Միկադո 470 100։ Արսիկ 500 100։ Եվ այսպես, IQ խաղում այսօր հաղթանակ տարավ մեդիում խումբը և հիմա մենք Խնդրեք ավարտին մոտենալ։ Խնդրեք ավարտին մոտենալ և տանենք մրցանակի Ձմեռա դրա համար սապոկ, ամառն էլ բոսացել է, դրա։ Գավաթը։ Տրվում է համար առաջին շարքին IQ խաղում հաղթանակ տոնելու համար։ Հավաքած վիրավորներ 840 խաղի տեսողները՝ Հովհաննես, Կարեն Սարուխանյան, Էրիկ, Հենրի, Կարեն Աբրայան, Նարեկ և Արսեն։ Հիմա ես ասում եմ, ով է ճանաչվել խաղի լավագույն խաղացող և այս մեդալը պետք է գցեմ իրա վիզը։ Մենք տղայինը որոշեցինք, որ խաղի լավագույն խաղացող է ճանաչվել Արմինե Գասպարյանը։ Բերեք իմ վիզը, եկել է, ծանր է, չես դիմանա։ Այսօր խաղն այսպիսին է, սա էլ նվիրում ենք Հակոբին։ Այսօր խաղն այսպիսին է, սպասեք մյուս եթերաշրջանին, շնորհակալություն, հաջողություն։